Պապիլոմավիրուսը պատճառում է առողջական խնդիրներ տղամարդկանց մոտ, իհարկե 10-ից 9 դեպքերում ոչ, քանի որ 10-ից 9 դեպքերում 2 տարվա ընթացքում այս վիրուսը հեռանում է օրգանիզմից։ Իսկ որոշ դեպքերում առաջացնում է խնդիրներ, եւ այդ խնդիրների հիմնական խնդիրները արտահայտվում են հիմնականում սեռական գործունքների առաջացմամբ, որոնք իրենցից ներկայացնում են փոքրիկ գոյացություններ սեռական օրգանների շրջանում, որոնք կարող են լինել եզակի կամ բազմակի, կարող են լինել փոքր կամ մեծ, կարող են լինել հարթ կամ ցցուն տեսքով։ Այդ գործունքների ախտորոշումը շատ հեշտ է եւ նրանց բուժումը նույնպես կատարվում է վիրահատական մեթոդով։ Իհարկե շատ հաճախ օգտագործում են տարբեր մեթոդներ, այդ թվում եւ լազերային վիրաբուժության մեթոդը։ Կարելի է ասել, որ այս հիվանդությունից կարելի է բուժվել եւ առողջանալ եւ որոշ ժամանակ իհարկե հսկողություն պահպանել, միաժամանակ խորհուրդ է տրվում զույգին հետազոտվել ժխտելու համար արգանդի վզիկի հետ կապված խնդիրները։ Պահպանեք ձեզ, եղեք երջանիկ եւ առողջ։